Քիմիայի Օլիմպիադան Պոլիտեխնիկում էր համախմբել Երևանի եւ մարզերի ավագ դպրոցների 90 աշակերտի։ Առաջին անգամը չէ, որ համալսարանը կազմակերպում է համապետական միջոցառում բնագիտական առարկաներից։ Նախորդ տարիներին Օլիմպիադան եղել է խմբային, այսինքն յուրաքանչյուր դպրոց մասնակցում էր թիմով։ Այս տարի փոխվել է ձևաչափը, դառնալով անհատական։ Բավականին հեշտ էր կազմված թեստը, շտեմարանային վարժություններ, որոնք նաև դպրոցում թեմատիկ աշխատանքներում են ներառված։ 19 հարց ընդհանուր քիմիայից ներառելով հիմնականում օրգանական եւ անօրգանական ուղղությունները։ Խնդիրները լուծելուց հետո աշակերտները կարևորում են բանաձևերի իմացությունը, որպես օրինակ նշում են տարբեր ջերմաստիճաններում ինչպես կլուծվի կալիումի նիտրատը ջրում եւ նմանօրինակ մի քանի խնդիրներ։ Դե բանաձևը պետք է հիշեի, բայց չի հիշում այդ բանաձևը, դրա համար չստացվեց այդ մեկը։ Այսինքն մեկ հարցի չեք պատասխանել։ Այո, մնացած 18 հարցերին պատասխանել եմ։ Հանձնաժողով Օլիմպիադան չի դիտարկում որպես ընթացիկ միջոցառում, սա ճանապարհ է, որով աշակերտները գնահատում են իրենց ուժեղ և թույլ կողմերը։ Բացի այդ, Օլիմպիադան համարում է նախապատրաստական աշխատանք միասնական քնություններից առաջ, և որ կարևորն է, օգնում է աշակերտներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Երեխան իմանա նախ եւ առաջ ինքը ինչի ինչ պակաս տեղեր ունի։ Մենք դպրոցներում դա քննարկենք իհարկե, կամփոփենք և յուրաքանչյուր դպրոցում, երբ որ մենք արդեն նախատեսել ենք այցեր կազմակերպել, մենք քննարկենք այդ հարցերը։ Այս տարվա Օլիմպիադային կազմակերպիչները չեն սահմանափակվել միայն խնդիրների լուծմամբ, առավել բարձր միավորներ հավաքած 10 աշակերտ պետք է անցնի նաև գործնական փուլը, կատարելով քիմիական փորձեր համաձայն առաջադրված խնդրի։ Քիմիան միայն բժիշկ կամ դեղագետ դառնալու համար չէ, ինժեներական կրթության մեջ առանցքային դեր ունեն քիմիական տեխնոլոգիաները։ Համալսարանի ռեկտորի դիտարկմամբ բնագիտական առարկաների ուսուցման համար պայմանները առկա են, պետք է սկսել դպրոցից։ Աշակերտներին ապագա մասնագիտական կողմնորոշման մեջ վստահեցնելու, որ այս ուղությամբ մեծ ապագա կա, և տեսնի, որ համալսարանը մեծ ուշադրություն է դարձնում և պատրաստակամ է ապագայում լավագույնս կազմակերպել բարձրագույն կրթությունը, այնուհետև նաև ապահովել աշխատաշուկայում իր շարունակությունը մասնագիտական գործունեության։ 1.5 օր աշակերտները գրեցին, հետո նույն խնդիրները ձևակերպեցին արդեն քիմիական փորձերի ժամանակ։ Արդյունքներից կազմակերպիչները գոհ են։ Իսկ լավագույն 3 աշխատանք կատարած աշակերտները արժանացան պատվոգրերի և խրախուսական մրցանակների։ Վահե Դավթյան, Ժիրայր Հաբեթյան, Տուրեր։